Շնորհակալություն, որ մեր հյուրերն եք, մենք անցնենք առաջ եւ մուլտի վիտամինների համար։ Բեմ եմ հրավիրում Արմուշին, Արմուշ։ Շնորհակալություն։ Բարի եկեք, դե քանի որ նոր ուսումնական շրջան է, այդ իսկ պատճառով մենք մուլտիները ես ու Գարիկը նվիրենք մեր դպրոցականներին։ Կլինի Գարիկ։ Օ, եկ, եկ։ Եկ։ Եվ այսպես առաջի մուլտի վիտամինը ունեն պատկերացեք դասարանում։ Վարդանիկ մոտ արի։ Վարդանիկ, դու միշտ չարություններ ես անում, անկարգություններ ես անում։ Հա, լավ, ինչ եմ արել, որ ո՞նց ինչ ես արել։ Քո նման անկարգ աշակերտ էս դասարանում չկա։ Բավական է հերիք չի անկարգություններ անես։ Երեխեքը բողոքում են քեզանից։ Հասկացա, լավ։ Քեզ չարություններ անում։ Լավ, հասկացա, անկեր։ Խոսք ես տալի, որ էլ անկարգություն չես անի։ Չեմ անի։ Չես անի։ Չեմ անի։ Ապրես։ Դյալի ձեռըս է քանդի։ Շնորհակալություն, եւ այսպես պատկերացրեք հայոց լեզվի դասի ժամանակ։ Բարև ձեզ երեխաներ, բարև ձեզ։ Ես երեք հանձնարարել եի շուտ ասելուկներ սովորեք, պատրաստ եք։ Սկսեցինք։ Համով ծամոն ծախող, համոն ծամում էր իր համով ծամոն։ Ապրես նստի։ Դու։ Չայ չուտը ճմբանցերին, չայ չուտի չիծծուխ։ Ապրես նստի։ Սարի ուսին, սիրուն լուսին, սիրուն լուսին, սարի ուսին։ Ապրես նստի։ Ինչ է պետուսան ես շեյքի դասերը մնացել երիքի մեջ։ Ապրես նստի։ Շնորհակալություն։ Իսկ հիմա պատկերացնեք սեպտեմբերի 1 առաջի դասի օրը։ Դա կեսօր սեպտեմբերի 1-ն է, ձեր մաթեմի դասատունեմ ծպտուն չլսեմ, լսեք ինչ եմ ասում։ Եթե ձեր մեջ տես մեկը ծնվելա, որ մտածում եմ դասը չի սովորելու, տես մարդ չկա։ Եթե մեկը իմ հարցերին չպատասխանեց, խոսք եմ տալի, որ սոված սատկելույա գորշի գտնելու ես քաղաքում, ես ունեմ լավ ցանոթություն։ Անես որ լսեք ինչ եմ ասում։ Իմ հարցերին մեկը սխալ չպատասխանի, ես ձեզ մաթեմի դասատունեմ նորից եմ հիշացնում։ Լավ, սկսում ենք հարցերը, ուրեմն դու տղա ջան, 200 անգամ 55։ 11000։ Շատ ճիշտ ապրես, 12 անգամ 200։ Դա 2400։ Շատ ճիշտ ապրես, սա պլյուս մեկ հարակուսին։ Հարակուսի պլյուս մեկ հարակուսի պլյուս 2 աբը։ Շատ ճիշտ ապրես, Պետրոսյան ջան։ Հա։ Էսի առաջի դասարանն է, քոնը 8-րդ արի, ցավը տար, քոնը 8-րդ։ Պատկերացրեք մի դասարան, որտեղ սովորում է նաև հարուստի տղա։ Արմյա Չապալախը։ Բարև ձեզ երեխաներ։ Բարև ձեզ ընկեր Խաչատրյան։ Նստեք։ Նա Չապալախը։ Արտուրիկ։ Երբ որ ուսուցիչը մտնում է դասարան, բոլորը ոտքի են կանգնում եւ բարևում են։ Հասկացա՞ր։ Նա Չապալախը։ Քեզ հետ է Արտուրիկ, երբ որ ուսուցիչը մտնում է դասարան, բարևում են։ Արտուրիկ, իզնայի։ Երբ որ ուսուցիչը մտնում է դասարան, կանգնում են ոտքի եւ ասում են բարև ձեզ։ Վերջին անգամ եմ ասում, երբ որ ուսուցիչը մտնում է դասարան, ասում են բարև ձեզ։ Արտուրիկ, մետ աղյու կանգնիր։ Եա բարև ձեզ։ Ապրես, ապրես։ Եվ վերջին մուլտի վիտամինը, որ ուզում եք սիրով նվիրել, պատկերացրեք սեպտեմբերի 1-ը ընտանիքում։ Բալես, հլարի ցավը տանե, մարիլը։ Հլարի պատմի տենա ինչ ա եղել, ոնց ես գնացի, ում ես տեսե, ոնց եք ճանոթացե։ Այսօր սեպտեմբերի 1-ն էլ ես գնացել եմ դպրոնք։ Դպրոնք չէ, Բալես, դպրոց։ Գնացել եմ դպրոց եւ այնտեղ մենք հանդիպեցինք դասապուկին։ Դասապուկ չէ, Բալես, դասատուն։ Դասատուն մեզ տվեց բրքեր։ Ինչ տվեց։ Բրքեր։ Բրքեր չէ, Բալես, գրքեր։ Գրքեր տվեց, հետո մենք գնացինք բուֆել։ Բուֆել չէ, Բալես, բուֆետ։ Բուֆետից հետո գանգը տվեց։ Գանգը չէ, Բալես, զանգը։ Զանգը տվեց եւ մենք վերադարձանք քուն։ Քուն չէ, Բալես, տուն։ Ապրես, դե գնա։ Գնացի, մամ։ Մամ չէ, Բալես, պապ։ Եվ Արմուշը։ Հրաշք վիտամիններ։